Հարգելի դիտողներ, միջ տեսանյութին անցնելը խնդրում եք սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին։Ինձ միշտ ընկալել են որպես ամուր մի քանի տղամարդու պտտացնող կնոջ, ես ամենանուրբ ու փխրուն աղջիկն եմ, Էվա Խաչատրյան։ Ինձ երբեք չեն հանդիպել տղամարդիկ, ովքեր սիրում են շքեղ նվերներ անել։ Սրտի տանիքներով հաղորդման շրջանակներում ասել է դերասանուհի Էվա Խաչատրյանն ու նշել, որ մեքենան, որն ինքը վարում է, ինքն է գնել, ոչ ոք չի նվիրել։ Դերասանուհին նշել է, որ իր կյանքում եղել է սիրահարվածություն, կախվածություն, պարտավորություն, ինչպես նաև զգացել է կորստի ցավ։ Ինձ միշտ ընկալել են որպես ամուր սեքսուալ մի քանի տղամարդու պտտացնող։ Ես աշխարհի ամենափխրուն, ամենանուրբ ու ամենաաղջկական հատկություններով աղջիկն եմ։ Ինձ միշտ տղամարդիկ մոտեցել են մտածելով, որ այդպիսին եմ, հետո հասկացել են, որ սխալ հաշվարկով են եկել, կամ շատ արագ անհատացել են, կամ երբ տարիներ հետո եկել են լրջանալու պահը, իրենք ուղղակի որոշել են փախչել այդ մտքից, որովհետև իրենց պատկերացրած տուն տանելու աղջիկը վիզուալ ոչ մի կապ չունի ինձ հետ։ Ես այդ կերպարը չեմ, որին էկրաններից տեսնում եք, ես իրականում մաքսիմալ հողին կպած աղջնակ եմ, ասել է Էվա Խաչատրյանը։ Նրա կարծիքով այսօր կանայք նյութապաշտ են դարձել, մեքենայի հետևից են գնում, բայց իսկական սերը, որը քեզ թռչելու հատկություն է տալիս, քեզ ամենաուժեղն է այս աշխարհում դարձնում, դրա հետևից ոչ ոք չի ուզում գնալ։ Իմ կողքի տղամարդը պետք է չվախենա, ինձ որպես դերասանուհի ընկալի, հպարտանա, որ մի բան լավ եմ անում, ոչ թե խուսափի ինձ բեմում տեսնելուց, պետք է տղամարդ լինի, երբ ինչ-որ պահ թուլանամ, ինձ ամուր գրկի ու ասի, ես քո կողքին եմ, հանկարծ թևաթափ չլինես, ասել է դերասանուհին։ Էվա Խաչատրյանը խոսել է նաև իր դպրոցական տարիների մասին։ Առաջին անգամ ինձ դպրոցի տնորենի մոտ կանչեցին 7-րդ դասարանում հոնքերս հանելու համար։ Բարկանում էին, որովհետև շատ էի տարբեր, քանի իմ տարիքի մնացած աղջիկները, այն ժամանակ ծանր էր այդ տարբեր լինելը։ Հիմա որ աղջիկը դա չի անում, ամեն ինչ հասանելի է, նույնիսկ ցանկալի է, որ դա խնամված լինես։ Առաջ դու բուլինգի առիթ էիր, ինչու ես դու բարձրակրունկներով, ինչու ես ավելի ցայտուն, դա աչքծակող էր, ընդունելի չէր, մարդիկ պատրաստ էին դրա համար քեզ նեղացնել, նախանձել, սրտի տանիքներով հաղորդման շրջանակներում պատմել է դերասանուհին։